Vapshe merë me qasat, zëtë lili këshatë e lava arel, vor plin të si bëris të rela, da kicher. Pati mjerë ku atel qapalaktar, që i potovel mikanjat të tuzin xaper. Ajte, të davel i qisht këllner. Inë qori ara e të rehen, vapshe. Voq inës lësuma, voq inës banit e gadenom, duke lë mja takmash dhere që kashun vor haskana inë që i cetoja. Lëv dhe kavur të nësmi asat. Ես քեզ լուրջ բան եմ ասում, այդ Լիլիկի առասներից հետո վիդեոկը խելքի չէր գալի, շատ վատ էր իրան զգում։ Ու մի կապի, խնդրում եմ, այդ որ ինքը չի եկե քո անձի հետ։ Էլ հերիքա, քաղցր մաղցր խոսքերով ինձ համոզես։ Սա էլ հետ չի մնում նրանից։ Տես, տես։ Բլա դեմքին նայ։ Ոչ ժպիտ կա երեսի, ոչ բան կա, ոնց որ ես իրա թշնամին լեմ արա։ Կավոր մենք չենք կարա այս մեծ բան ընդունենք քեզնից։ Շնորհակալություն, որ վերջապես ձայն հանեցիր, ապրես, երկրորդ խոսափող, հիմա դու։ Դե ես ինչ ասեմ, Քավոր, ես մեծ շինություն ա, ես չգիտեմ, մենք կարանք գլուխ անենք սրանից, չենք կարա։ Համ էլ մեզ համար ինչ արել ես, Քավոր ջան, հերիքա, էլ չենք ուզում։ Արա, վսյո, խոսքերս հետ եմ վերցնում, կրակն ընկա, մի բան ասացի, դու լավ կլինի, որ այդ ջուրն առնես բերանդ ու քեզ համար ֆրֆռաս, բաբշե քո ձենը իմ ականջը չընկնի էլ։ Քավոր, ես, ես չեմ կարում տեղավորվեմ, ես երեք հարգն էլ մենք պտի աշխատասնենք։ Չէ, այդ ցավը տանեմ, երեք հարգը դուք ոնց եք աշխատասնելու։ Երկու հարգը պտի Սպարտակ Բալայան է աշխատասնի, մեկը դուք։ Քավոր, անպայման այդ դրանց ազգանունը շեշտենք ամենտեղ։ Ես կարծում եմ լավ կլինի, որ դու բարձանաս երրորդ հարգ, որովհետև այնտեղ բացօթյա է ու մաքուր օդ կա, քեզ էլ այդ մաքուր օդը հաստատ կօգնի։ Դավայ։ Ես էլ եմ այդ կարծիքին, Քավոր ջան։ Դե դավայ, գնա։ Դու ես գժերին ականջ մի դիր։ Դու խելքը գլխին տղա ես։ Դու իրանց մի լսի բալես։ Դու գիտես իրանք ինչի համար են, հիմա սենց նազուտ ուզանում, բարկացած են ինձ վրա։ Այդ հետո, սա գտած բանա։ Ինձ լսի, սա գտած բանա, ու սրանից հրաժարվելը առնվազն պիտի անխելք լինես։ Քավոր, բա որ տղերքի սրտով չեղավ։ Ջան, դմինթը տղերքի սրտով չեղավ, այսօր չեղավ, վաղը կլինի իրանց սրտով։ Դու մեր պայմանը մոռացել ես, մենք միանում ենք ու այդ Բալայանների տոհմը սարքում ենք ճիշտ։ Մինչև տղերքը ստեկը զբաղվեն այս ամենիչով, ես ու դու մեր պայմանը ի կատարենք ածելու։ Իրանք վախկոտ են։ Իրանք, որ իմանան այդ մասին, կարող ա քեզ կանգնացնեն, չթողեն գնաս առաջ, ինչը ես չեմ ուզում։ Լավ, ցավը տանեմ, նա ուրիշ բան ունեմ քեզ ասելու, որ չէի ասել այսքան ժամանակ։ Բալայանը եկավ, ինձ տնից վերցրեց, տարավ։ Չէ, լավ, տանց մի նայի, ուղղակի ես քեզ իմ ամեն ինչ կասեմ, ուղղակի փող էր առաջարկում մեզ, շատ փող, որպեսի մենք ինչ-որ սրճարան կամ ինչ-որ մի բան գնենք մեզ համար ու աշխատացնենք։ Դա, բա դու ինչ ասեր իրան, չասին էլ մի հատ շաշոլըդ քաշի արա ստեից։ Լավ, արի գնանք երրորդ հարկ, դավայ, արի գնանք։